Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, տաղավարում ինձ հետ պատմաբան Դավիթ Թինոյանն է, բարևձեզ։ Պարոն Թինոյան, 5 տարի առաջ մայիսի 8-ին էր, որ Նիկոլ Փաշինյանը խորհրդանի կողմից ընտրվեց վարչապետ Թավշյա հեղափոխության արդյունքում, հիմա էլի պարբերաբար ակտիվանում են, այսպես ասենք, քննարկումները, դիտարկումները, թե ինչ կատարվեց 2018-ին Հայաստանում, այն բացառապես համաժողովրդական ներքին գործընթաց էր, թե այնուամենայնիվ ծրագրված գործընթաց, արտաքին դերակատարներ կային դրանում, թե չկային ու այսպես շարունակ։ Ձեր դիտարկումներն այս մասով, որովհետև հեղափոխությունից ակնկալիքները բավականին մեծ էին, հա՞, և հիմա պարբերաբար թե իշխանության ներկայացուցիչներն են ասում, որ հեղափոխությունը շարունակվում է, հանրությունն էլ հեղափոխական պրոցեսների տրամաբանությունը, այսինքն պատվիրակվում է շատ հաճախ այդպես, հա, դիտարկում ես լուտ նախկիններ և ներկաներ գործընթացի մեջ։ Շնորհակալություն հրավերի համար։ Երկե պատմության դիտանկյունից եթե խնդիրը նայում ենք, ես չեմ կարող այլ կերպ նայել, քան պատմության տեսանկյունից, թեպետ պատմության տեսանկյունից խնդիրը դիտարկելը մի փոքր բարդ է, նրանով, որ այնուամենայնիվ պատմական գործընթացները գնահատելու համար շատ կարևոր է, որ դրանք ընթացիկ քաղաքական գործընթացներ չլինեն, բայց հիմա ընթացիկ քաղաքական գործընթացներ են, բայց այնուամենայնիվ դիտանկյունից նայելով մենք պետք է առաջին հերթին արդյունքների մասին արդյունքները դիտարկենք, այսինքն ինչ որ տեղի ունեցավ 5 տարի առաջ, հա, արդյունքների դիտանկյունից եթե մենք նայենք, ինչ արդյունքներ ունենք այսօր, կամ արդյոք այն ակնկալիքները, որը որ ուներ հասարակությունը, համհասարակության զգալի մասը, այդ ակնկալիքները արդարացել են, և եթե կարժինենք, ակնհայտ է, որ այդ ակնկալիքները չեն արդարացել, մեղմ ասած։ Ժողովը հարցի մյուս կողմին, հա, արտաքին հետք, ներքին, հա, կամ ներքին հինք, որ ներքին հինք այս քաղաքական զարգացումները ունեին, դա ակնհայտ էր, որովհետև տասնամյակ դեր շարունակ հասարակության, հա, և իշխանության օտարվածության աստիճանը հասնում էր, իր գագաթնակետին էր մոտենում, հա, այսինքն ներքին բաներ կային, հիմնավորումներ կային, իսկ արտաքին մասով իհարկե կոմպետենտ մարդիկ ավելի լավ կիմանան, ավելի լավ կպատասխանեն, սանով պատմության էջը չի փակվում, մասնատ տասնամյակներ հետո, երբ որ քաղաքական դերակատարները նաև չեն, շատ բաներ ավելի ակնհայտ ու ավելի պարզ լինի, պարզ կլինի այդ առումով։ Բայց հիմնական հարցադրումը կարծում եմ, որ նաև շատերին հուզում է այն է, որ բայց միտքս մի հատ ավարտեմ, բայց այնուամենայնիվ, երբ որ սայնս 5 տարի առաջ, հա, որոշակիորեն հույս էր թևածում, ամենակարևոր, հա, ակնկալիքներից մեկը հասարակության մոտ արկա, որ գոնե սա ամեն ինչի արդյունքում մենք ունենանք, հա, մեր հյուսային հարևանից գոնե թե, հա, անանս քաղաքական, տնտեսական, ռազմական կախվածության թուլացում, նվազեցում գոնե թե, մենք տեսնում ենք, որ դա չեղավ, հա, դա չեղավ, եթե չասենք, հա, որ այսօր մեր կախվածության աստիճանը ավելի ակնհայտ է դարձել։ Դա է արդյոք նպաստել, որ Հայաստանում տեղի ունեցածը, նկատում 5 տարի առաջ ինչ որ տեղի ունեցավ, չնպաստեց Հայաստանի ճկունության, մրցունակության աճին աշխարհակաղակական փոփոխությունների տրամաբանության մեջ, որովհետև այսօր շատ հաճախ գրեթե ամեն ինչ ռեգիոնալ մասշտաբով ինչ կատարվում է, նաև պաշտոնյաները բացատրում են աշխարհակաղակական փոփոխություններով, անկանխատեսելիությամբ ու նման բաներ, հա, այդ փոփոխությունը պարզ է, որ երեք չեն տեղի ունեցել, և այդ փոփոխությունների, այսպես ասած, շղթայի մի մասն է մեզանից է սկսել ծավալվել, օրինակ արցախյան 44-օրյա պատերազմը և այլն, ինչու այնուամենայնիվ այդ փոփոխությունների մեջ լինելով մեր ճկունությունը, մեր մրցունակությունը չաճեց։ Ախր, տեսեք, երբ որ մենք խոսում ենք աշխարհակաղակական փոփոխություններից, դուք ինքներդ, հա, երկար ժամանակ քաղաքական գործընթացների, հասարակական քաղաքական գործընթացներին ներառված անձնավորություն եք, հա, դուք ինքներդ չեք կարող ասել, որ, հա, այդ աշխարհակաղակական փոփոխությունների գործընթացը սկսվել է մի քանի տարի առաջ, դա կարող է ասել հասարակ քաղաքացին,
Asta ca acasneri amar, în înșor tegeri unenom, ecuazar tasa când te va cameri keserin, date saneli, cel pe zer amarele este saneli. Cum o som ha, despre asta sunt profesional ca acasneri șneri masin, în samar da acan haiter, e arabel parzoru și acan haiter, ecuazar tasna veți poate răsmiți. Եվ այո, 2018-ի իրադարձությունները կարող էին որոշակի մանյովրայնություն ապահովել մեր համար, որը որ եմ ասում, իմ համար կարևորագույն բաղադրիչներից մեկն էր ինքնիշխանության աստիճանի բարձրացումը, իսկ ինքնիշխանության աստիճանի բարձրացումը մեր համար ուղիղ համատական էր Ռուսաստանից ունեցած, ես չեմ ասում հարաբերությունների խզման, հա, այս ունեցած կախվածության նվազման։ Այսինքն դա այդ դերակատարումը կարող էր ունենալ այդ փոփոխությունը տեսականորեն, բայց գործնականում չունեցավ։ Իսկ այդ փոփոխությունները, հա, համենայն դեպս ես համոզված եմ, որ մեր քաղաքական establishment-ի համար, հա, դեռևս 10-ական թվականների կեսից պարզ է, թե ուր է գնում աշխարհը, ուր է գնում աշխարհը, ուր է գնում Ռուսաստանի Դաշնությունը, այնպես որ դժվար է ասել, հա, թե երբեմն մեկնաբանություններ են հնչում, թե սա անակնկալ էր, նա անակնկալ էր, դրանց ու գործընթացները դժվար է հավատալ, որ այդ մարդիկ լինելով քաղաքական գործընթացների մեջ, դա լուրջ են ասում։ Գուցե ինքնիշխանության ավելի բարձր աստիճանի ձգտումն էր նաև, որ հեղափոխության, եթե կարող ենք այդպես ասել, կապիտալիզացիան անցավ ոչ անվտանգ կամ ունեցավ ոչ անվտանգ ընթացք։ Դե ոչ անվտանգ ընթացք ունեցավ 2020 թվականից սկսած կապիտալիզացիան, այսինքն մեր փորձերը, հա, որոնք որ հանգեցին 2000, այսպես ասենք, 2020-ի պատերազմին, անկեղծ ասած, դատելով նաև, հա, վերջին տեղ ունեցող բաներից, հա, գործընթացներից, երբ որ ըստ էության, հա, երբեմն արդեն արևմուտքից մեղադրանքներ են հնչում, այն բանի հետ կապված, որ մենք դարձել ենք արդյունքը միջնորդ ուղակ Ռուսաստանի հա տնտեսական խնդիրներ լուծելու համար, եւ արդյունքից դատելով չեմ կարծում, որ դրա արդյունքը իհարկե որոշակի, հա, այսպես ասենք, խաղարկման հնարավորություն տալիս է, եւ դա խաղարկման բաներից մեկն է, դրսևորումներից մեկն է նաեւ, հա, եվրոպական դիտորդների առկայությունը, որ չեմ ասում, թե ամբողջությամբ պապահովում են մեր արևելյան սահմանագիծը, բայց որոշակի դերակատարում տանում են, դա ակնհայտ է, հա, բայց ես այդ փորձերի արդյունքում, հա, մեզ տրված պատժին, հա, եթե 2020 թվականին պատերազմը դիտարկենք որպես պատիժ, այդքան էլ հակված չեմ մտածելու, որ դա դրա արդյունքում է տեղի ունեցել, որ 20 թվականի պատերազմը, հա, նախագծվել է 2018-ից հետո, ակնհայտ է, որ ու ակնհայտ չասեմ, այնուամենայնիվ դա ենթադրությունների շարքում է, բայց իմ համար ես առավել հակված եմ ենթադրել, որ, հա, դա ավելի վաղ նախագծված գործընթաց էր 20-ի պատերազմի նկատի ունենալ։ Իսկ ինչու է կարևոր ձգտել ինքնիշխանության կամ ավելի լայն իմաստով, ինչու է կարևոր ունենալ պետություն։ Չգիտեմ, երբևիցե կարողա ձեր հյուրերի մեջ էլ եղած լինեն ազգությունների ներկայացուցիչները շատ հաճախ ավելի մեծականակ ազգությունների, չգիտեմ, քրդեր, ասորիներ, եզդիներ, ինչ թվում է այդ հարցի պատասխանը, համենայն դեպս իմ շփումների ընթացքում ես առավելապես զգացել եմ նրանց այդ հարցի պատասխանը իրենք ավելի լավ կարող են տալ, թե ինչ է նշանակում պետականություն չունեցող ժողովուրդ, որովհետև անգամ, հա, սերունդ դրսում ապրող, հա, մեր հայրենակիցների համար, երբ որ, հա, այնուամենայնիվ որոշակի վտանգ առաջացավ վերջի տարիներին այն բազմից շփումների ընթացքում, որ հնարավոր է մենք մեր պետականությունը, հա, թեկուզև խարխուլ, թեկուզև, հա, թույլ, թուլացած, այնուամենայնիվ կորցնենք, հա, դրանց զգալի մասի համար, ում հետ ես որ շփվել եմ, դա անձնական բավական մեծ ողբերգություն էր, տրավմա էր, այն դեպքում, երբ որ, հա, արդեն երկրորդ, երրորդ, չորրորդ սերունդը նույնիսկ ապրում են դրսում, դա մի զգացողություն է, դա հոգեբանական դաշտից, բայց շատ ավելի ռեալ, հա, գործում կա, որը որ իմ համար շատ ավելի կարևոր է, հա, որ մեր խնդիրները ուրիշները չլուծեն իրենց շահերից
ելնելով, իսկ մեր խնդիրների լուծումը մենք տեսել ենք, թե այսօր պատվիրակվում է ուրիշներին, ինչպես է տեղում, դա թե 1921 թվականի Մոսկվայի Կարսի պայմանագրերն էին, թե ինչ որ առումով նաև, հա, ավելի վաղ տեղում ունեցած գործընթացները. Այսինքն, հա, դա եւ հոգեբանական կարևոր գործոն է ազգի պահպանման առումով, հա, եւ ռացիոնալ պրագմատիկ գործոն է։ Մայիսի 9-ը հայրենական մեծ պատերազմ, հաղթանակի օր, վարչապետ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում է, Ռուսաստանի ղեկավարության հետ մասնակցում է զինվորական շքերթին, Ուկրաինայի դեմ պատերազմի սանձազարծումից հետո որոշակի դիտարկումներ կան նաև մայիսի 9-ի գլոբալ, այդպես անվանենք, ընկալումների կամ դրանց վերարտադրության, այսպես ասենք, գաղափարի խորհրդի, հա, մեջ կամ որոշակի տարակարծություններ են առաջացել, որոշակի հակասություններ են առաջացել, մասնավորապես այն իմաստով, որ պայքարելով ֆաշիզմի դեմ գրեթե 80 տարի անց երկիրը, որ այսօր մեծ շուքով տոնում է եւ իրեն առաջամարտիկ է համարում այդ հաղթանակում եւ առաջամարտիկ ֆաշիզմի դեմ պայքարում, այսօր այդ երկիրը նաեւ միջազգային դատարանների կողմից ֆաշիստական գործողություններ է իրականացնում եղբայրական ժողովրդի նկատմամբ և հետապնդվում է միջազգային դատարանների կողմից ցեղասպանական գործողությունների համար, մասնավորապես մենք նաև հիշում ենք, որ միջազգային քրեական դատարանի օրդերը ի մասնավորի նաև վերաբերում է երեխաների նկատմամբ ռուսական քաղաքականությանը, այո, հանցագործություններին, տեղափոխումներին, մենք դրա միջով անցել ենք, հա, մեր ցեղասպանությունը վրա։ Նրան ոչ պատմություն, այլ իսկում անցել ենք։ Ամենավառը, այսպես ասած, էպիկ դրվագը ցեղասպանությունը մեր։ Մենք այսօր կանգնած ենք այդ երկրի ռազմաքաղաքական ղեկավարության կողքին, որոնց գործողությունները բնորոշված են ֆաշիզմ, որոնք սպանում առևանգում են երեխաներին եւ որոնց համար հետապնդվում են միջազգային դատարանների կողմից։ Ինչպես ընկալել սա, ինչ տրամաբանությամբ պետք է սա ընկալել, որն է Հայաստանի ուղերձը որպես ցեղասպանության կանխարգելման, դրա հետևանքների վերացման իրեն հրճակած համաշխարհային առաջամարտիկ։ Դե տեսեք, մայիսին այնուամենայնիվ Ռուսաստանում ինքը ֆետիշացված դրսևորում ունի իմ խորին համոզմամբ, հա, դերևս կարելի ասել, հա, ռուսական հասարակության համար կարևորագույն տոնն է մայիսի 9-ը, մեր համար, մեր իմ համար, անձամբ իմ համար մայիսի 9-ը, ու հասկանալի է, որ ժամանակին դա որոշակի փորձել էին այդ օրը որպեսի համընկնի, հա, Գերմանիա դեմ տարած հաղթանակի օրվա հետ, բայց այդ օրը իմ հետ իմ մոտ ասոցացվում էր առաջնային Արցախյան պատերազմ տարած հաղթանակի հետ, խոնարհումս, հա, բոլոր մեր իհարկե երկրորդ համաշխարհային պատերազմը ունկած զորի հիշատակին, հիմա Ռուսաստանի մասով, հա, այնուամենայնիվ իհարկե այստեղ կա ռեալ պոլիտիկ, որ Հայաստանը որոշակի օրեն, նաև ես խոսքի սկզբում որ ասեցի, կախվածության աստիճանը ավելի է մեծացել, ստիպված է համակերպել որոշակի իրողությունների հետ, բայց այնուամենայնիվ, եթե մենք ես առավոտյան հյուրերի շարքը նայեցի, հա, զորահանդես էր կարծես թե ունենալու, հա, զորահանդեսին մասնակից պետությունների առաջնորդներին, հա, եւ միջինասիական հանրապետությունների ղեկավարներին հիմնականում, եւ մեկ էլ Լուկաշենկոն, որին էլ կարելի է, հա, միջինասիական այդ բնում հանրապետության ղեկավար բնորոշումներին, հա, եւ իհարկե այստեղ եթե մենք փորձում ենք որոշակյորեն խաղարկել, հա, մեր են հաղթաթուղթը, որ ի տարբերություն Ադրբեջանի մենք ժողովրդավարական երկիր ենք, այստեղ ի ցավ մեզ նույնիսկ Ադրբեջանի նախագահ ներկա չէր այս պարագայում, թեպետ ես ձեզ ասեմ, որ այնուամենայնիվ ես շարունակում մնալ եմ կարծիքին, որ Ռուսաստանի ազդեցությունը, հա, կամ Ռուսաստանի հետ Ադրբեջանի ղեկավարության, հա, փոխկապակցության աստիճանը շատ բարձր է, նույնիսկ միգուցե եւ ավելի բարձր, քան Թուրքիայինը, միգուցե, հա, բայց նույնիսկ նա ներկա չէր, հա, իսկ Հայաստանի Հանրապետության ղեկավարը վաստացիոն ներկա, եւ սա իհարկե
Արտաքին աշխարհի համար, նաև այն դերակատարների համար, որոնք որ այստեղ դերակատարում ունեն, ազդեցություն ունեն, խոսքը Միացյալ Նահանգների մասին առաջին հերթին, հա, իհարկե նորմալ չի կարող ընկալվել, եւ մենք այդ մեսիջները իհարկե փափուկ ուժի գործադրման, մենք այս ամիսների ընթացքում Միացյալ Նահանգներից տեսնում ենք, հա, վերջիններից մեկն է այդ տնտեսական խողովակի դերակատարման ուղղված մեղադրանքներ, որը որ առաջին ծիծեռնակներից մեկ Աստվածչյանի, հա, դրան հետագա քայլեր հաջորդեն, որովհետև հա մենք միշտ խոսում ենք, հա, Ռուսաստանի Դաշնության այդ հնարավոր հակառակվելու վտանգների աստիճանից, որը ես ընդունում եմ, վտանգները կան եւ գետնի վրա կան, հա, բայց չմոռանանք, որ հա կա նաեւ մեկ այլ գերտերություն, որ շատ ավելի զորեղ է, որի ներկայությունը մեր տարածաշրջանում կարող է գետնի վրա այդքան չի, բայց հա ընդհանուր շատ կար ժամանակի հարց է, որպեսզի այդ ներկայությունը լինի եւ նրա հետ մտնել այդպիսի հարաբերություններում շատ ավելի մեծ վտանգներով կարող է հղի լինել։ Եվ այս պարագայում կարծում եմ, հա, որ ճիշտ կլիներ ամեն կերպ խուսափել դրանից։ Իսկ դուք տեխնոբանություն տեսնում եք, որ օրինակ հենց այցով էլ էլի պայմանավորված ու առհասարակ, հա, ասում են դե արևմուտքը, հավաքական Միացյալ Նահանգներ, Եվրամիություն, դե արևմուտքը հասկանում է Հայաստանի վիճակը, դրա համար հաստատ խնդիրներ չի առաջացնի, նկատի ունեմ Ռուսաստանի հետ զերտ համագործակցության իմաստով, դե արևմուտքը հասկանում է Հայաստանի իրավիճակը, դրա համար խնդիրներ չի առաջացնի երբեք Իրանի հետ հարաբերությունների իմաստով, այսինքն որքան կարելի է կառուցել միակողմանի հարաբերություններ, պարբերաբար խորացնել քո գործակցությունը, որպեսզի դու գրեթե չզոքացնես կամ ամայացնես այլ ընտրանքների հնարավորությունը, հուսալով, որ արևմուտքը հասկանալու է քո կախվածության աստիճանը, հետևաբար քո նկատմամբ միշտ, այսպես ասենք, բարիդրացիական կամ ըմբռնումով է մոտենալու։ Այստեղ կա դրամաբանություն։ Չէ, իհարկե։ Իհարկե չկա, որտեվ այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այսօր, հա, աշխարհը գնում է դեպի, հա, ինչ-որ հանգուցալուծման աշխարհակարգի առումով, որը կարող է գործընթացը տևել, հա, 1 տարի, 2 կամ 3 տարի, եւ այդ գործընթացի ընթացքում իհարկե գալու է X պահը, ես չեմ ասում, այդ X պահը եկել է, երբ որ դու նայեր, որպես պետություն պետք է կողմնորոշվես, եւ այդ պարագայում արդեն, հա, միգուցե մեր հետ դա կարող է ավելի շուտ տեղ ունենալ, որ այդ հասկացվածությունը ընդհանրապես չլինի, հա, արևմուտքի մասով եմ ասում, եւ իհարկե սա ավազի վրա կառուցված տնակ է, իհարկե Իրանի հետ կապված, կոնկրետ Իրանի հետ կապված, իհարկե մենք պետք է փաստենք, որ այս տարիների ընթացքում այդ ըմբռնումը եղել է, բայց երբ որ Իրանի հետ շատ ավելի լավ հարաբերություններ ունեցող, հա, Ռուսաստանի կողմից, չգիտես ինչ, այդ ըմբռնումը չի եղել, խոսքը մասնավորապես օրինակ այդ գազա տարի մասին է, ու տարիների հեռվից որ դիտարկում ես, մեզ դեպքում շահութաբերություն ապահովելու տեսանկյունից է, հա, Հայաստանի քաղաքական ղեկավարությունը ժամանակ ուզել, որ ավելի մեծ լինի, բայց հասկանալ է ինչի չի ուզել, որտեղ չեն թողել, ի՞նչ թողողը արևմուտքը չէր։ Մի հարց էլ, դուք ասում եք, որ պետք է պետությունը ի վերջո կողմնորոշվի, ժամանակը կգա, հա, պարբերաբար շատ բանախոսներ են դրա մասին ասում, որ ի վերջո Հայաստանը պետք է կողմնորոշվի։ Կարող ենք հարցին այլ տեսանկյունից նայել, թե ոչ, գուցե Հայաստանը կողմնորոշված է, կողմնորոշվել է, որ այո, ինչպես ասում են, ինքը փորձում է համադրել քաղաքակրթորեն լինել եվրոպական արժեքաբանության կարող կամ մաս, իսկ տնտեսական ռազմաքաղաքական իմաստով լինել այլ բլոկի, եվրասիական բլոկի մաս, եւ Հայաստանը փորձում է սա պարզապես համադրել, հա, հնարավորինս համադրել։ Ինչու է մեզանում առաջանում ընդդիմություն նման համադրությանը, գուցե Հայաստանը կողմնորոշվի։ Ես մեր ուղղակի պատմական օրինակ վերեմ, սա հենց 100 տարի առաջ տեղ ունեցած գործընթացներից, 1910-ական թվականների մասին է խոսքը, երբ որ, հա, միջազգային մամուլում իտալական թագավորությունը բնորոշվում էր որպես միջազգային շնագալ, հա, որը բնականաբար ոչ մեկին պատիվ չի բերի, ոչ մի պետությանը, բայց ինչ չէր տրվել այդ անվանումը, խնդրին առնել, որ Իտալիան երկար տարիներ, տասնամյակներ դաշնակցում էր Գերմանիայի հետ, Գերմանիայի Ավստրո-Ունգարիա, իսկ պատերազմը սկսելուց հետո, հա, սկզբնական էտապում բանակցություններ սկսեց նաև Անգլիայի հետ,
nu, entech nercatsumen enpes vor pastoni pastatsion italian gnats i vercho en chambara gnats antanti chamber ovinen avri shat er khostatsel iharke es gortsuna kar bats italakan khakakan gortishnerits meke nshats vor italiak khakakan ha khashe khashayin kategorian enpisiner vor nstipvats er ha entrel aravel ujegneri chambara sa iharke este vor gentlemanutyun ka vor ban ha spus asenk lrif real politike khakakan hashvarke chor hashvarke bats khakakan patasxanatutyun unetsogh gortsishnere petke et khaylerin gnalu unakutyun evetse parz uvaki ditarkum enk khakakan gortsentasner taratsashrjanis durs ha estegh parz e darnum te vor kogmi het kareli aveli serf razman khakakan dashinki mej mtnel et x pahi drutsamb otev ha zer asats evrosiakan ha et bana shat hajakh en asum ev pastatsuren tayner sharnak hents et amen inch e kharozvel en naev bats estegh parz tranvanutuna hushum e vor es bloka cam es bloki mej partadir che Rusastanu lagakanin te che aynu amenani otevs et bloki himnakan bandi tarkum em terutyun ditarkum aynev Chinastani ha Chinastan miatsal nagner hakamartutyun mets hashvov ha ortev Rusastana esor ha khagum a inchor mi michangial derakatarum parze te unetsats resursayin hnararutyunerov vor kogmi aravelutyun avri shat karognel yev khakakan gortsishner asinkin voroshumneri kayatsman vor azdeutyun unetsogh martik hens petke et ughutsam gna asteg ha baroyakanutyan masin khosk linel chi karogh petutyunu pahpanelu hamar shnorhakalim zrutyan nesem shnorhakalim hargeli herstadzitogner tagavarum patmaban David Tinaryan-ner sharunakek hetavel arachin ashghatankin